Բարի լուսիրելի հեռուստադիտողներ, եթերում բաց սենյակն է, այսօր հունվարի 26-ն է, 2016 թվականի 26-րդ օրը և մեծ սիրով ու բարձր տրամադրությամբ ձեզ կրկին Թաթուլը և Արփինեն ասում են բարի լույս և բարի առավոտ։ Բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, ես էլ եմ միանում այս ջերմ մաղթանքներին, պարզապես մի փոքր հիշեցում, մեզ կարող եք նաև դիտել օնլայն տարբերակով www.fortunatv.com-ով։ Իսկ այսօր օրը քիչ թե շատ տոնական է, որովհետև թե հայ իրականության և թե միջազգային այսպես պատմության մեջ փաստ կա, որը հենց տեղի ունեցել այսօրը և այսօր մաքսային աշխատողների միջազգային օրն է։ Կա մի փոքրիկ այսպես երևույթը, որ հայերը հենց այսօրը չեն նշում, դա հետո կանդրադառնանք, իսկ 1952 թվականին նոյեմբերին կազմավորվեց մաքսային համագործության համաշխարհային խորհուրդը, որը 1953 թվականի հունվարի 26-ին Բրյուսելում տեղի ունեցավ և խորհրդի անդամների նիստը, որը հետագայում ստանում է ներկայիս անվանումը համաշխարհային մաքսային կազմակերպություն, որտեղ ընդգրկված են Եվրոպայի 17 պետությունը։ Այո, իսկ արդեն Թաթուլի 30 տարի անց 1986 թվականի հունվարի 26-ին էլ որոշվում է, որ նշան մաքսային աշխատողի միջազգային օրը։ Բավականին արագ այդ համեստ կազմակերպությունը վերածվում է միջազգային չափանիշների հեղինակավոր կազմակերպության և այժմ այդ մաքսային կազմակերպության մեջ մտնում են 162 պետություններ, այդ թվում նաև մենք Հայաստանը։ Այո, եւ ինչպես արդեն հաղորդման սկզբում ասացի, հարգելի հեռուստատեսողներ, հայ մաքսային աշխատողներն իրենց մասնագիտական տոնը նշում են ոչ թե հունվարի 26-ին, այլ հունվարի 4-ին։ Իսկ ինչով է պայմանավորված դա, որովհետեւ մաքսային կոմիտեի ստեղծման օրը հունվարի 4-ն է եւ նրանք հենց այդ օրն են նշում, այլ ոչ թե պաշտոնական օրը, որը 26-ին է։ Բայց ինչևիցե ինձ թվում է երկակի են սարքել հայերը, սիրում են, չէ՞, այդպիսի բան ամեն ինչից, ինչը լավ է, թող երկու անգամ լինի, այնպես որ եւս մեկ անգամ ասենք շնորհավոր տոնդ մաքսային աշխատող եւ մաքսային աշխատակիցներին բոլորին։ Այո, ես նույնպես սիրելի մաքսային աշխատողներ միանում եմ Թաթուլի շնորհավորանքներին, շնորհավորում ենք ձեզ, շնորհակալություն ձեր այդ ծանր աշխատանքի համար և այժմ գեղեցիկ երաժշտական կատարում։ Վերադարձել ենք տաղավար սիրելի հեռուստադիտողներ և կրկին ու կրկին ասում ենք բարի լույս և բարի առավոտ, շարունակում ենք հունվարի 26-ի հետ կապված թեմաները, դեպքերը և Գաբրիել Սունդուկյանի անվան պետական դրամատիկական թատրոնը հիմնադրվել է 1921 թվականին, պաշտոնական բացումը համարվում է 1922 թվականի հունվարի 26-ին, առաջին գեղարվեստական ղեկավարը Լևոն Քալանթարն է եղել, իսկ առաջին ներկայացումը բացումը եղել է Պեպոյով, որի ռեժիսորը կրկին Լևոն Քալանթարն է, 1937 թվականին անվանվել է հայտնի դրամատուրգ Գաբրիել Սունդուկյանի անունով, իսկ արդեն 1967 թվականին արժանացել է ակադեմիական թատրոնի կոչման։ Այո, շատ լավ է, շնորհավորենք բոլոր սունդուկյանցիներին, որովհետև իրոք նրանց համար շատ տոնը շատ կարևոր է և ևս մեկ անգամ ասենք շնորհավոր և մաղթենք ստեղծագործական նորանոր վերելքներ։ Իսկ 1950 թվականին ուժի մեջ է մտնում իհարկե թատերական աշխարհի հետ ընդհանրապես կապ չունեցող Հնդկաստանի Սահմանադրությունը և Հնդկաստանը դառնում է անկախ պետություն 1950 թվականին։ Այո, իսկ այս երրորդ դեպքը հատկապես ինձ թվում է կհետաքրքրի սպորտսմեններին, քանի որ 1956 թվականին 7-րդ ձմեռային օլիմպիական խաղերի բացման արարողությունն է տեղի ունեցել Կորտի Նա Դամպեցոյում, որը գտնվում է Իտալիայում։ Այո, շատ լավ, իսկ հիմա շարժվենք առաջ, թե որովհետև վարսահարդարական այսպես գեղեցիկ լուծումներ և առաջարկներ ունեն մեր մասնագետները, որից հետո նորից կլնենք բաց սենյակի տաղավարում և իհարկե ինչ կասենք, կասենք։ Կրկին ձեզ կասենք բարի լույս և բարի առավոտ։ Մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստատեսողներ, ասում ենք շնորհակալություն ընտրության համար, որովհետև բացենյակ եք իմանայում, իսկ մենք էլ սիրով շարունակում ենք մեր գործունեությունը հենց այսօր ձեզ համար և կներկայացնենք մի քանի դեպքեր, մի քանի այսպես միջոցներ, որոնք կարող են ձեզ ստիպել, որպեսզի ձեր ուղեղը էլ ավելի այսպես սուր լինի և չքուն լինի և կարողանա ճիշտ կողնորոշվել օրվա ընթացքում։ Եվ ճիշտ ծառայի ձեզ։ Այո։ Այո։ Եվ ինչ պետք է անել, օրվա մեջ մեկ ժամ անցկացրեք առանց որևէ բան ասելու, ձեր սովորական շրջապատում միայն պատասխանելով ուղիղ հարցերին, չթողնելով նեղվածություն կամ այսպես շատ վիրավորական ինչ-որ տպավորություն, որ ինչ-որ մեկը ձեզ հարց տվեց, դուք նրան չպատասխանեցիք, և որքան հնարավոր է պահեք ձեզ սովորականի պես, ոչ մի նկատողություն մի արեք և թույլ մի տվեք ձեզանից որևէ ինֆորմացիա կորձեն։ Պարզապես պատասխանեք հարցերին, այն էլ շատ քիչ և հակյաճ։
Այո։ Երկրորդը։ Իսկ երկրորդը, սիրելի հեռուստադիտողներ, որ առաջարկել են մեր հոգեբանները, հետևյալն է։ Օրվա ընթացքում 30 րոպե փորձեք մտածել միմիայն մեկ թեմայի շուրջ եւ փորձեք այնպես անել, որ ոչ մի կերպ չշեղվեք։ Եվ այս ամենը, որպեսզի սկսվի, ի վերջո, եթե փորձենք, 30 րոպեն բավականին դժվար է մտածել մեկ ուղությամբ, քանի որ երբ մարդ սկսում է մտածել, անընդհատ շեղվում է եւ նոր-նոր մտքեր են գալիս։ Այդ իսկ պատճառով մեզ խորհուրդ են տալիս, որպեսզի սկսենք 5 րոպեից։ Փորձում ենք 5 րոպե մտածել միմիայն մեկ թեմայի շուրջ, այնուհետև րոպեները ավելացնում ենք եւ հասցնում մինչեւ 30 րոպեի։ Աշխատեք, որ մոտավորապես 15 րոպեվա ընթացքում, հարգելի բարեկամներ, շփումը մարդկանց հետ շփվելու ժամանակ, չօգտագործեք իմ ես ինձ բարերը։ Այո, իսկ 4-րդ հորիզոնականում, հարգելիներս, կանգնում եք այնպիսի մի շինության առջև, որտեղ որ շատ մարդիկ կան, ելումուտը շատ է, եւ փորձում եք մտովի պատկերացնել այդ շինության չափսերը։ Այդ ձևով ձեր ուղեղը մարզվում է եւ դուք ավելի շուտ եք արթնանում, կենտրոնանում եւ այդ իսկ պատճառով այդ օրը շատ ավելի հետաքրքիր ու ուրախ է ինձ թվում սկսվում եւ շարունակվում։ Զրուցակցի այդ ժամանակ, հարգելի հեռուստատողներ, այնպես արեք, որ նա չգիտակցելով, բայց հիմնականում ինքը խոսի իր մասին, բարեհամբույր հարցերով վերադարձրեք նրան փոխադարձ այսպես խոսակցության հուն եւ այնպես արեք, որ նեգատիվ նա չզգա իրեն։ Այո, իսկ հաջորդը Թաթուլ 6-րդ հորիզոնականում, երբ որ ձեր կողքի զրուցակիցը խոսում է իր մասին, այնուհետև դու պետք է փորձես խոսել միմիայն քո մասին։ Սակայն այդ ընթացքում ոչ մի կերպ փորձեք չգովել ձեզ, չբողոքել ձեր մասին, այլ ընդհակառակը ուղղակի զրուցեք ձեր մասին, սակայն այնպես, որ ձեր կողքի զրուցակիցը հանկարծ չձանձրանա այդ բոլոր խոսակցություններից։ Օրվա 2 ժամի համար կազմակերպեք եւ պլան գծեք եւ աշխատեք այդ 2 ժամվա պլանն էլ հենց այդպես խստորեն իրագործել։ Այո, դրեք ձեր արջև 12 շատ պատահական խնդիրներ եւ փորձեք առավոտյան կատարել այդ 12 խնդիրները։ Օրինակի համար կարող եք որոշել, որ ամեն պարագայով յուրաքանչյուր ձևի դուք պետք է այնպես անեք, որ 10 րոպեում հասնեք ձեր ուզած ինչ-որ մի վայրը կամ 12 քայլ անեք եւ հասնեք տվյալ կետից տվյալ կետը։ Մի խոսքով կապ չունի, թե ինչ խնդիրներ են, ուղղակի պետք է փորձեք այդ 12 խնդիրները ամեն կերպ կատարել։ Իհարկե, ընտրում եք այնպիսի խնդիրներ, որոնք հնարավորություն կլինի իրագործելու, ոչ թե անհասանելի ինչ-որ խնդիրներ, որ դուք չկարողանաք կատարել։ Եվ օրվա ընթացքում կատարեք խոսակցություններ, չգիտեմ, կլինեն առաջարկություններ եւ աշխատեք բոլոր առաջարկություններին ասել այո, իհարկե խելամիտ պատասխանի դեպքում, այլ ոչ թե պարզապես բոլորին ասել այո։ Այո, այնպես չլինի, որ ի վնաս ձեզ մեկը մի բան ասի։ Ոչ չմերժենք։ Այո, մի բան ասի, դուք ասեք, որ որոշել եմ պետք է ասեմ այո։ Այո։ Այո, այսքանն է, սիրելի բարեկամներ, այդ ու ին խորհուրդները, որոնք որ մենք ձեզ առաջարկեցինք, փորձեք հետևել այս խորհուրդներին եւ հուսանք, որ ձեր կյանքը շատ ավելի երջանիկ եւ ուրախ կլինի։ Իսկ այժմ տեսանյութ մեր եթերում։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձել ենք տաղավար, մեր գործընկերուհի Գայանեն արդեն այստեղ է եւ մեծ սիրով նրան ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ։ Բարի լույս։ Ես նույնպես մեծ սիրով ասում եմ բարի լույս։ Ինչպե՞ս է տրամադրությունը, Գայանե։ Գերազանց։ Այո, եւ այսօր ինչի մասին ենք զրուցելու։ Քանի որ պահոց շրջանն եմ մտնում, ես կցանկանայի մի փոքր խոսենք տարբեր տեսակի հայկական ուտելիքների կերակրատեսակների մասին, որոնք պատրաստվել են պահոց շրջանում։ Սիրով լսում եք։ Առաջինը ես ցանկանում եմ խոսել մեր շատ սիրելի հարիսայից, կարծում եմ դուք էլ շատ սիրում եք։ Հարիսան, ես էլ։ Գուցե նաև գա։ Այո։ Խրիմյան հայրիկը իր պապիկներ եւ թորնիկ, պապիկ եւ թորնիկ գրքի մեջ գրել է, որ Հարիսան շատ երկար պատմություն ունի եւ Հարիսան սկզբից պատրաստել են շատ մեծ կացաներում եւ եփել են հավի միսը այնքան ժամանակ, մինչեւ որ ոսկորներից արդեն բողբել է, այո, ոսկորները հեռացրել են, այնուհետեւ ամբողջ գիշեր հանգած թոնիրի այդ գրակի անթեխների վրա նրանք դրել են այդ կացան եւ անընդհատ խառնել են, որպեսզի առավոտյան ուտեն Հարիսան տաք վիճակում։ Իսկ եթե սառն էր լինում, հիմնականում արդեն համեղ չէր լինում, ավելի լավ էր, գերադասելի էր ուտել առավոտյան։ Հիմա էլ համեղ չի սառը վիճակում։ Ահա, Հարիսան նշանակել է, եկել է հետևյալ նախադասությունից։ Հարեք սա։
Այսինքն այնքան են հարել, մինչև որ պատրաստ կլինի։ Սա համարվել է շատ լավ կերակրատեսակ, նաև խոսենք մշոշներից, որոնք պահքային կերակրատեսակ էին համարվում, հարիսան իհարկե պահքային չէր համարվում, որովհետև նրա մեջ արկա է միս։ Մշոշը իմիջայլոց նշանակում է ծիրան, բառը թարգմանաբար նշանակում է ծիրան։ Այն ոսպից էր պատրաստված հիմնականում, այնուհետև կարող են նրա մեջ ավելացնել նաև բազուկ և տարբեր այլ հետաքրքիր և ընդեղեն և բանջարեղեններ, սակայն հիմնականում այն պատրաստված է եղել ոսպից, ծիրանից և ընկույզից ընդամենը։ Եվ դա իհարկե համարվել է պահքային կերակրատեսակ։ Հաջորդը Սասանյան խոսրով թագավորի աղջկա Բուրանդուխտի անունով կոչված Բորանի կերակրատեսակն է, որ հիմնականում պատրաստված է մածունից և կանաչ լոբուց։ Ինչի է այդ անունը եկել, քանի որ Բուրանդուխտը շատ էր սիրում մածուն, և երբ որ նա է արդեն գահ բարձրանում, իր անունով կոչում են Բորանի։ Այն բուկ ու բորանը դրա հետ կապ չունի։ Ոչ, իր անունով է։ Կատար բորանի նույնպես։ Կարծում եմ։ Այո, շատ լավ, շնորհակալություն, ինձ թվում է այն մարդիկ, ովքեր ուզում են անցնել պարքի այս մեծ պարքի շրջանը, ապա անպայման կարող են օգտվել այս ճաշացանկից, որ առաջարկեց մեր գործընկերուհին։ Իհարկե որոշներից։ Այո, որոշներից բացի Հարիսայից։ Հարիսային մենք օգտվել ենք, որովհետև մենք մտածում ենք, որ ամեն ինչ մեր մոտ է կարգին է։ Այո, մենք հոգով մաքուր ենք, չենք կարողանալ հրաժարվել Հարիսայից։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, իսկ մենք շարժվենք առաջ եւ ինչ է լինելու։ Տեսնենք, թե ինչ կառաջարկի մեր ռեժիսորը։ Երաժշտություն ինձ թվում է։ Այո։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձանք տաղավար, ասում ենք բարի լույս և բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին։ Տեսնում եք, մեր հյուրասրահի դռները արդեն բաց են բոլորի առջև, այնքան առատ է մեր հյուրասրահն այսօր, որ անգամ Թաթուլին տեղ չմնաց և նա գնաց մեզ համար սուրճ պատրաստելու։ Եվ այժմ մեծ սիրով ներկայացնեմ այսօրվա մեր պատվավոր հյուրին՝ Հայաստանի վաստակավոր մարզիչ, ԽՍՀՄ բազմակի մրցանակակիր, ազատ ոճի ըմբշամարտի վետերանների աշխարհի 14-ակի չեմպիոն Ժորա Հովանիսյան։ Ողջույն։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ, առավոտյան սենց ուժեղ ցունք արթնացանք, տեսանք շատ ցույն է եկել, դա ուրախացանք։ Ահա, չնայած մի կողմից էլ վատա, որ ասենք մի քիչ դժվարություններ ա տալիս էլի մեքենաների համար, ավարիաներ, բան չներ էլի, այդ վթարներից հեռու են մեր ժողովուրդը։ Այո, շնորհակալություն, օրը բարի և ուրախ սկսենք։ Պարոն Հովանիսյան, մի փոքր գնանք վաղ տարիքա, ինչպես որոշվեց, որ հենց այս մարզաձևը դուք ընտրեցիք։ Ուրեմն այս մարզաձևը հենց որոշվեց, որ ասենք ֆուտբոլ էինք խաղում, այդ ժամանակ 12 տարեկան էի, Արարատ թիմը մեր առաջին անգամ գավաթակիր եղավ, ֆուտբոլ էինք խաղում, մեր թաղի մեզ տղեկը մի հատ ըմբիշ կար, դրա հետ ասեցին բարբակպի, Մարտուն կար, Հովանիսյան Մարտուն կար, ինքը ինձանից շուտ էր պարապում, դեռ արդեն ահագին կայացած սպորտսմեներ ինքը, ու հետը բան կպա, ու հավասար մի բան էլ առավել, այտենց ասենք, հետո ինձ խորհուրդ տվեցին, ասեցին ինչի մար չես գնում, դու էլ զբաղվես ըմբշամարտով, ու գնացի, առաջ անգամ գնացի, ուրեմն Մելիքյան Էդիկ կար, ջեկեին ասեմ, ինքը հետո գնաց Գերմանիա գնաց, իր մոտ 3 տարի տենց զբաղվեցի, հետո իրանից հետո Ավետյան Սարգսիսի մոտ են պարապել, որին բախտս բերեց, շատ լավ ինքը մարզիչ էր, նվիրված իրագործին։ Պարոն Հովանիսյան, երբ է եղել ձեր առաջին հաղթանակը որպես վետերանների միությունում արդեն։ Իմ առաջին հաղթանակը 2002 թվականին եղավ Իրանի Իսլամական Հանրապետությունը։ 3 հաղթանակ տոնելով մտա եզրափակիչ, եզրափակիչը այնտեղ իրանացու հետ հանդիպեցի։ Նույն եզրափակիչը այնքան ասենք ուժեղ չէր, այսինքն մեր վետերանների մեջ ամեն, ասենք, պետություն կարան 2-3, ասենք, մի քաշային կարգը, տենց ներկայացնեն, մարզիկներ երկայացնեն, սա հնեց չէ, ասենք, ջահելները նման չէ, որ ամեն պետությունը մի հոգի բան անի, այստեղ ինչ-որ սահմանափակում չկա։ Եվ իմ առաջի գոտե մարտնեղ ավելի իրանացու հետ եղավ, որը էլի աշխարհի չեմպիոն էր եղել, ու կողնապահություն էին շատանան, բայց թե էլի հաղթեցի։ Այս նկարի մասին է խոսք պարոն Հովանիսյան։ Այո, այս նկարն է։ Ահա, կխնդրենք մեր ռեժիսորը ցույց կտա այս նկարը, գեղեցիկ։
Ահա, պարոն Հովանեսյան, երևի արդեն մի փոքր խոսենք հենց կոնկրետ մրցանակների մասին, հա, ձեր կյանքում գիտենք, որ արդեն տեսնում ենք ինչքան շատ մեդալներ ու սրանք սիրելի հեռուստադիտողներ ընդամենը շատ փոքրիկ մասն են, որ մեր տաղավարում կարողացել ենք տեղավորել, փորձենք խոսել մրցանակների մասին, ինչ մրցանակների եք արժանացել։ Դե ինչ ասած, այս մրցանակները ինձ համար շատ թանկ բան են, այսօր երևի որ ասեմ, երեք հարց ասենք, ինչքան ֆինանսի մեջ չի, ասենք այդքան շատ փող չունենաս, ինչքան էս որ ամնես վաստակը, որ դրոշնես երկրի դրոշնես բարձրացնեմ։ Մրցանակները ամեն մեկը, ասենք, հեշտությամբ չեն ձեռք բերել։ 2002 թվականից սկսած, ասենք, մասնակցել եմ ու հաղթող եմ 4 եկել։ Ու ամեն մի գնալուց ես ուրախանում եմ, որ ասենք կարողանում եմ թեկուզ Ադրբեջանց ու կամ Թուրքի ու դրանց հետ ես ավելի ուշադիր եմ լինում։ Ահա։ Այդ հաղթելու համար ավելի ուրիշ ձևի եմ տրամադրվում։ Այո։ Սիրելիներս, այժմ դուք տեսնում եք 2013 թվականին ԱՄՆ-ում, չէ՞։ Ամերիկայում։ Այո, Ամերիկայում, մի փոքր խոսենք սրա մասին։ 2013 թվական Ամերիկայի Միացյալ Նահանգներում աԵղել Լաս Վեգաս քաղաքը, Ամերիկայի բաց առաջնություններ, որը իրենց ֆեդերացիայի խնդրանքով եմ ես գնացել, իրանք էին հրավիրել այդ մրցաշարին։ Ահա։ Ու ընդեղելի տոնելով 3 հաղթանակ եմ տոնել, եզրափակիչում ամերիկացին հաղթեցի, բայց ինքը 84 թվականի 1984 թվականի օլիմպիական խաղերի երկրորդ մրցանակակիրն էր։ Ահա։ Ու 3 փուլով մենք մի առաջի փուլը պարտվել եմ, երկրորդը հաղթել եմ, նոր երրորդը էլի հաղթել եմ, ավարտ կանոնադրություն է ձևեր։ Բարի, Բուդապեշտում եք ունեցել հաղթանակը Թուրքի նկատմամբ եւ շատ գեղեցիկ քայլ եք կատարել այդ հաղթանակից հետո։ Կխնդրեի մի փոքր էլ խոսենք դրա մասին եւ որպեսզի մեր ամբողջ հայությունն իմանա, թե ինչ գեղեցիկ քայլ եք դուք կատարել։ 2013 թվականին բոլորս է գիտենք, որ Բուդապեշտը ոչրագործություն էին արել, մեր Գուրգեն Մարկարյանին էին սպանել ադրբեջանցին։ Սաֆարով կայց կարծեմ այդ ձևի ինչ-որ ազգանամպետ թուրքը, ու ես այդ տարին այդ ոչրագործին ինչ-որ ազգային հերոս տարան տվեցին, իրանք ասենք չգիտեմ ոնց են արել, ոնց չեն արել, այնտեղ տարել են, Ադրբեջան էին տարել եւ այնտեղ իրան, ես իմ մոտ ոնց որ այդպես մի հատ ես քենով ինչ-որ լծվեցի։ Այդ վաղ մեր նախագահը պարոն Սերսաշ Սարգսյանը ինքը բոլոր դիվանագիտական այդ հարցերը սա խզել էր, որ չգնայի, բայց ինձ չնայած ինչ ֆեդերացիայից էլ զանգեցին, ասեցին սպորտ կոմիտեից էլ, ասին օլիմպիական կոմիտեից, որ ժորաջան մի գնա այնտեղ քո կյանքին վտանգ կերնի, բայց ես ոչ մի բան, ես ասենք հաշվի չառա, իմ նպատակն է ներես մենակ իմ տղա ես եմ ասել, ասել եմ Ժիրո ջան, ես պետք է անպայման գնամ ու եթե կարողանամ հաղթեմ, անպայման ես այդ մեդալը պետք է բերեմ, հանձնեմ մեր Գուրգեն Մարկարյանի ընտանիքին պետք է հանձնեմ։ Ու ես որ գնացի հաղթող եկա, իր ծննդյան օրն էր, ոնց կարծես 3 օր հետո երաբլուրեմ իր ծննդյան օրները տենց հավաքվել էին, այդ առիթից օգտվելով ես իմ մեդալը ստորա հանձնեցի, իր մամային հանձնեցի, դրա համար ես ինչ-որ միտեղ մի փոքր ես ինձ հանգիստ զգացի, որ ինչ-որ կարեմ եմ մի փոքր ինչ-որ սպոպ եմ այդ ընտանիքին, չէ որ ինքն էլ մեր հայ ազգից։ Այո, իսկապես շատ շնորհակալ ենք ձեզ, պարոն Հովանեսյան, քանի որ ձեր այդ կատարած գործողությունը իսկապես շատ-շատ գեղեցիկ քայլ է եղել։ Այս գեղեցիկ մեդալը կարծեմ տասնակի չեմպիոն եք դարձել, հա, սրա ժամանակ։ Մի փոքր խոսենք, որտեղ է տեղի ունեցել, երբ դարձել եք տասնակի չեմպիոն։ Մեդալը տեղի ունեցավ Շվեյցարիայում, Դոմ Դիդեր քաղաքում, Շվեյցարիայի։ Այդ անգամ 2011 թվականին ու ես որ կարողացա այնտեղ դե անընդ մեջ պետք է հաղթես, որ ասենք այս կոտին նվիրեն, ու աշխարհը մտենց չկա, որ ասենք անընդ մեջ սենց հաղթացան են, թեկուզ վետերանների մեջ ինձանից հետո մեկը կա 6 անգամ թե 7 անգամ հաղթել։ Դուք առաջինն եք։ Ես առաջինն եմ եղել, հա, եւ դրանով ես ամեն մի ասենք հաղթանակներից համար, եթե կարողանամ իմ հայ ազգի պատիվը բարձրացնել, դրոշ բարձրացնեմ, հիմնը հնչեցնեմ, դրանով ես եմ պարտանում եմ։ Շատ ժամանակ չնայած ես իմ հաշիվներով եմ գնացել։ Այո։ Բայց այս տարի
2015 թվականին ֆեդերացիան ինձ օգնեց մի քիչ, հետո մեր մարզպետը օգնեց, որի համար շնորհակալ եմ։ Այո, դա վերջին հաղթանակներ, սիրելի հեռուստադիտողներ, խնդրեմ այս պատվոգիրը, որտեղ արդեն դարձակ 14-ագի չեմպիոն։ Հա, որտեղ դարձա այդ Հունաստանի Աթեն քաղաքում էր, Հունաստանի, Հունաստան երբեք լա չէ եղել, ասենք ամենտեղ եղել է, բայց Հունաստան չէ եղել, 2004 թվականին տղաս օլիմպիական խաղերին մասնակցեց, բայց ինչքան էլ ասենք ուզեցի, որ գնայի, իմ գործը ես չարեցին, երևի պատճառներն էր, որ ինքը դուրս մնաց, եթե ես ընդեղ ներ անպայման շիրայրը դուրս կգարսեր։ Հեշտ ստացվեց ձեզ մոտ 14-ակի այդ չեմպիոնի կոչում ստանալը։ Դե հեշտ ոչ մի անգամ չի լինում, դրա համար մենք շատ ծանր այս տարիքն պատկերացնում եք, ծանր այդ քրտնաջան աշխատանքներ եմ կատարում, դրա շնորհիվ ես հիմա ասենք իմ աշխարհի առաջնությունը, որ վերջացավ, եկել եմ էլի թազա այդ օրվանից, հաջորդ օրվանից արդեն սկսել եմ էլի իմ մարզումները, պարտադիր առավոտները իմ մարզումները կատարեմ եմ իմ երեխաների հետ անընդհատ, ասենք այդ մարզավիճակը ես անընդհատ պահում եմ, որ որպեսզի վերջերեմ չդժվարանա, չէ՞ որ ասենք մի տարի, եթե մի ամիս էլ ասենք մի քիչ թուլացնեմ տեմպերը, արդեն ես գիտեմ, որ ընդեղ անպայման կպարտվեմ, ու դա ինձ հեշտությամբ ոչ մի անգամ չի տրվել, ամեն մի գոտե մարդը ասենք պատրաստվում ենք, և ստեղ ամենակարևորը գիտեք, որ ասենք հոգեբանորեն է պետք պատրաստ լինես ամեն մի գոտե վարտին, այ հոգեբանորեն, ովքեր որ ուժեղ են դառնում, նրանք են վերջին սպորտմեններ դառնում, ինձ թվում է այս մեր այս վետերանների առաջնություն, որ ասում են սա մի քիչ սխալ են ասում, պետք ասեն վարպետների առաջնություն, որովհետև այդտեղ օլիմպիական խաղերի չեմպիոններ են մասնակցում, աշխարհի չեմպիոնները, եվրոպայի էլ, այտենց բոլորն էլ, օրինակ անցյալ տարի 2015 թվականում հենց Աթեն քեմփ մի հատ ուրեմն Կուրթանիձե ունենք, օլիմպիական խաղերի չեմպիոն, մեր վրացի ըմբիշը, որ աշխարհել էր մի քանի անգամ հաղթել, եվրոպայի չեմպիոն եղել, բայց այդտեղ պարտվեց 7-3 իրանացում պարտվեց զրափակիչը, ու մենակ ինքը չի եղել, այտենց շատ են եղել, ու այստեղ ոչ մեկին թող չտվա ինչ-որ հեշտության բաբանը, վետերաններն ավելի դժվար է մասնակցելը, մանավանդ օլիմպիական մարզաձևերը, ես չգնամ, չգիտեմ մնացած մարզաձևերը ոնց է, բայց օլիմպիական մարզաձևերը թող ամեն մարդ թող գնան, իրանք փորձեն, իրանց կաշվի վրա զգան, հետո կտենան, որ ավելի դժվար է։ Այո, պարոն Հովանեսյան, եթե մտովի, ճիշտ է, շատ են, բայց փորձենք մտովի հիշել այս բոլոր մրցանակները, մեդալները, որն է ձեզ համար ավելի կարևորը, միգուցե որը, որ ավելի դժվարությամբ եք ստացել, դա է կարևորվել ձեզ համար։ Դե բոլորն էլ ինձ համար ասենք կարևոր են, ինձ համար երևի այս վերջին մեդալը ավելի կարևոր է, որովհետև այնտեղ ինձ ճանաչող մարդիկ շատ կային, եկան այնտեղ, ասենք նայեցին, ես պարզապես եթե հանգած պարտվեի, ես իրանց առաջին ոնց որ կամանչեի, ես եթե ասենք երկրորդ մրցանակով կամ երրորդ մրցանակով, ինձ համար դա ոնց որ պարտություն լինի, հաղթող չեմ, չնայած մարդիկ կան, որ երազում են այդ մեդալներն էլ ասենք դե ես կարողանամ, բայց ինձ համար, որ անընդհատ հաղթել եմ, ու Աստված երևի մեծայելի առողջություն տա, ինչքան հնարավորություն ունեմ, պետք է գնամ իմ հայ ազգի պատիվը բարձր պահեմ։ Այո, իհարկե, հարգելիներս, նշենք նաև մի փաստ, որ երբ որ 2015 թվականի 14-ակի չեմպիոն դարձավ պարոն Հովանիսյանը, դուք շատ անակնկալ ձևով ազգային ժողովի կողմից շնորհավորական նամակ ստացաք։ Այո, ճիշտ եք ասեմ, ինձ ուրեմն ֆեդերացիան կանչեց, ֆեդերացիայի վրա այդ նամակը գնացի մեր Հայաստանի Հանրապետության, կանչեցին, ասեցին եկեք ձեր անունով ինչ-որ ազգային ժողովից տենց նամակ եկել, ու գնացի, տեսա, որ իրանց կողմից ինչ-որ գովասանք է, դրանով ես շատ շնորհակալություն եմ հայտնում մանավանդ մեր Վարան Բաղդասարյանից, և ինքն է երևի միջնորդել, որ ես եկել, ես ուրեմն սա ինձ համար մեծ ուրախությունների ու անակնկալ էր, որովհետև մի հարց ասենք ինչ-որ դրամական պարգևը չի, ինչ-որ բանը չի, բայց ես մի բանով ես շատ ուրախացա դրա համար, որ ինչ-որ ազգի պատիվը բարձր ենք պահում, իրանք է գնահատում են դրանից։ Այո, պարոն Հովանիսյան, մեր եթերաժամը ցավոք մոտենում է իր ավարտին, եթե ինչ-որ հավելում ունեք կամ խոսք մեր հեռուստադիտողին, խնդրեմ, եթերաժամը ձերն է։ Ես կխնդրեի մի քիչ խոսայի, ասենք 20-երի մասին խոսայի, չէ՞ որ այսօր
վաստակավոր մարզիչ եմ դարձել, ուրեմն զալը որ մտնեք կտեսնեք, իմ մոտ ինչքան շատ ասենք երեխաներ են պատրաստվում։ Եվ իրանց եւ համ հոգեբանորեն ինքան պատրաստում այդ ամեն մի գոտի մարտին եւ իրանց կոփնենք, որպեսի ասենք, եթե հանգար սպորտմենը չդառնան, հետագայում ամուր զինվորներ են մեր հանրապետության համար։ Էլի եմ ասեմ, ասենք երեխաներ կան, որ ասենք իրանք տաղանդել ունեն, բայց ինչ որ լարվածության մեջ են ընկնում հոգեբանորեն այդ ախանգարը։ Այս տարի Եվրոպայի երկրորդ մրցանակակիր տվեցի պատանիների, արդեն երևի որ ասեմ մի 10 հոգի արդեն ես այդտենց Եվրոպայի աշխարհի մրցանակակիրներ եմ տվել։ Այո։ Եվ օլիմպիական խաղերի մասնակից եմ տվել։ Հովիկ Մաղաքյանը դարավ այս տարի, նա ծանր քաշն պատմության մեջ առաջի անգամ մեր հայ ամբիշներից Եվրոպայում երկրորդ մրցանակակիր եղավ։ Չնայած դրան ասեմ, որ ամեն տարի չեմ ասում, որ ինչքան ասենք հանրապետության չեմպիոններ եմ տալիս տարբեր տարիքային խմբերը։ Ցանկանում ենք, որ ձեր սաները արժանանան իրենց մարզիչի հաղթանակների նման հաղթանակների, եւ այժմ պարոն Հովանեսյան, ձեր խոսքը մեր հեռուստադիտողին։ Ուզում եմ շատ շնորհակալություն եմ ուզում հայտնել Ֆորտունա հեռուստատեսությանը, ձեր տներությանը, որ հրավիրեցիք ստուդիա։ Ցանկանում եմ միշտ ուրախ եթերներ եմ ցանկանում ձեզ։ Թող ամեն առավոտ միշտ բարին լինի եւ պատերազմից մեր ժողովուրդը թող հեռվեն, պատերազմ չլինի։ Շնորհակալություն հրավերի համար։ Ահա։ Մենք էլ շնորհակալ ենք ձեզ, պարոն Հովանեսյան։ Սիրելիներս, պարոն Հովանեսյանը շատ գեղեցիկ մի ֆրազա օգտագործեց, որ հոգով պետք է նաեւ մենք բոլորս ուժեղ լինենք։ Ցանկանում ենք, որ հոգով բոլորս ուժեղ լինենք եւ միշտ հաղթանակներ գրանցվեն մեր կյանքում, կապ չունի մարզաձևում թե ուղակի մեր կյանքում։ Այժմ տեսնենք, թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը։ Ուրախ ու հաճելի օրը շարունակվում է, հարգելի եւ շատ սիրելի ֆորտունասեր հեռուստադիտողներ։ Այժմ ձեզ կներկայացնենք 20 հետաքրքիր խորհուրդներ, որոնք մեզ են առաջարկել Կարլ Գուստավ Յունգը, ով Ֆրեյդի աշակերտն է եղել, եւ նա ասում է, որ հետեւելով այս 20 խորհուրդներին, 20 աֆորիզմներին, դուք շատ ավելի լավ կճանաչեք ինքներդ ձեզ եւ ձեր կյանքը ավելի հեշտ ու հաճելի կընթանա։ Եվ այսպես առաջինը ներկայացնեմ ես։ Մի պահիջ նրան, ով հեռանում է քեզնից, այլապես չի Գաննա, ով գալիս է դեպի քեզ։ Շատ լավ է ասված։ Այն ամենը, ինչը ներթարինացնում է ուրիշների մեջ, կարող է բերել ինքնաճանաչման։ Այո, եթե դուք օշտված մարդ եք, նշանակում է, որ դուք ինչ-որ բան ստացել եք, իսկ եթե դուք ինչ-որ բան ստացել եք, նշանակում է, դուք կարող եք ինչ-որ բան տալ։ Այնպես որ ինձ թվում է, բոլորս էլ ինչ-որ բան ստացել ենք, եւ յուրաքանչյուրս ինչ-որ մեկին տալու բան հաստատ ունենք։ Բոլոր նոր հանդիպումները ծնում են նոր երևույթ, եւ այդ իսկ պատճառով ասել է, որ երկու անձի հանդիպումը նման է երկու քիմիական տարերի հանդիպման, եթե կայ նույնիսկ չնչին փոքրիկ ռեակցիա, փոխվում են երկու տարերն էլ։ Այո, շատ ճիշտ է։ Ամենածանր բեռը, որ դրվում է երեխայի ուսերին, իր ծնողների չապրած կյանքն է։ Կա չէ այս փաստը, երբ որ ծնողները երազում են ինչ-որ մի մասնագետ դառնալ, չի ստացվում, այդ ամենը փորձում են ամեն կերպ իրենց երեխային ստիպել։ Այո։ Եթե ամեն ինչը մեզ դուր չի գալիս ուրիշների մեջ, ապա դա թույլ է տալիս, որպեսզի մենք հասկանանք ինքներս մեզ։ Այո, քո տեսիլքները կպարզվեն միայն այն ժամանակ, երբ կկարողանաս հայացք նետել սրտիդ։ Ով դուրս է նայում, տեսնում է միայն երազներ, ով նայում է իր ներսը, արթնանում է։ Շատ հետաքրքիր է ասված, միայնությունը պայմանավորված է ոչ թե շրջապատում մարդկանց բացակայությամբ, այլ անհարությամբ, մարդկանց հետ խոսելու այն մասին, ինչը քեզ էական է թվում, կամ քո աշխարհայացքին ընդունելի լինել ուրիշների կողմից։ Այո, իսկ այս հաջորդը շատ-շատ ավելի հետաքրքիր է եւ ինձ շատ դուր եկավ։ Ցույց տվեք ինձ հոգեկան առողջ մարդու եւ ես նրան կբուժեմ։ Հետևություն սրանից։ Այո, ճիշտ է, նա արդեն էլ չկա, բայց կարող եք, չէ՞, գնալ եւ օգնություն խնդրել երևի ուրիշ մեկից։ Մենք ձգտում ենք դեպի անցյալ ծնողների մոտ եւ դեպի առաջ մեր երեխաների մոտ, դեպի ապագա, որը երբեք մենք չենք տեսնի, բայց որի մասին մենք ուզում ենք հոգտանել։ Ահա։ Այն, ինչին դիմադրում ես, մնում է։ Դեպրեսիան շատ հետաքրքիր մի երևույթ է, երևույթի հետ է այսպես համատեղել, ասում է, որ դեպրեսիան նման է սևազգեստ տիկնոջ, եթե նա եկել է,
դուրս մի վերանդի նրան, այլ հրավիրիր սեղանի մոտ, ինչպես հյուրերին են լսում, այնպես էլ դու նրան լսիր, ինչի մասին են ամտադրված պատմել։ Ահա, եթե ուղիղ կերպով հասկանանք այս ամեն ինչը ոչ փոխաբերական իմաստով, ապա իսկապես ճիշտ է, կնոջ պետք է պարտադիր լսել, որովհետև մեկ է, ինքը եթե մի բան մտածել է, կասի։ Այո։ Այո։ Պատահում է, որ ձերքերը ավելի լավ են կարողանում լուծել այն հանելուկը, որի դեմ անզոր է ինտելեկտը։ Իսկ երազանքներն էլ փոքրիկ, լավ թաքնված դուռ է, որը տանում է այն ի սկզբանե տեզերական գիշերվան, որտեղ գտնվում է հոգին, մինչև գիտակցության ծնունդը։ Այո։ Եվ սիրելի բարեկամներ, ով չի անցել սեփական կրքերի խավարանով, նա մինչև վերջ չի հաղթահարել այն։ Իսկ ձեր հայացքն էլ կպարզվի միայն այն ժամանակ, երբ կարողանաք հայացք ընդել սեփական հոգուն։ Ահա։ Սիրելիներս, ես այն չեմ, ինչ ինձ հետ պատահել է, ես այն եմ, ինչ որոշել եմ դառնալ։ Մենք կարող ենք մտածել, որ ամբողջապես ղեկավարում ենք ինքներս մեզ, սակայն ընկերը կարող է պատմել մեր մասին այնպիսի բաներ, որի մասին պատկերացում անգամ չունենք։ Մեր անձերը մեզ շրջապատող աշխարհի մի մասն են եւ դրանց գաղտնիքը։ Ահա։ Այո, այսքան էր թերևս առաջարկել մեր շատ հայտնի հոգեբանը, ինձ թվում է հետաքրքիր էր եւ միևնույն ժամանակ իշ օգուտը կտա սիրելի հեռուստատիտողներ, եթե մենք հետևենք այս 20 խորհուրդներին այժմ 6 կադր բաց սենյակի եթերում։ Սիրելի հեռուստատիտողներ, շնորհակալություն ենք հայտնում մեր ինտերակցիան համար, որը սկսում եք բաց սենյակի հետ, իսկ մենք ասում ենք բայց բոլորնած, ովքեր ես նոր միացան, եւ մասնավորապես բոլոր տատիկներին ասում ենք շնորհակալություն, որովհետեւ հիմա տատիկի դեղատոմսն է, որտեղ մենք կներկայացնենք միջոցներ ստամոքսի դեմ պայքարելու, ստամոքսի հետ կապված խնդիրներ ունենալու համար, եւ կներկայացնենք 4 միջոցներ, որոնք կօգնեն բարելավել ձեր ստամոքսը։ Եվ ինչ ենք անում։ Պետք է ընտրենք հակաօքսիդանտներով հարուստ ծնուն, եթե կա խախտված այսպես ստամոքսի վիճակներ, եւ ինչ է պետք անել։ Գերգրվածությունը վերացնելու համար կօգնեն այն մթերքները, որոնք կարողանում են հակաօքսիդանտներով լիքը հարուստ լինել, եւ որոնք են դրանք խորտետրվում օրական 4 անգամ օգտվել այդ սննդանյութերից, մթերքներից, եւ դրանք են հապալասը, խնձորը, սոխը, սխտորը, նեխուրը եւ սնասդասին պատկանող այլ սննդատեսակ։ Այո։ Երկրորդ բաղադրատոմսը, որ առաջարկել է մեր տատիկը, բջջանյութով հարուստ սննդակարգ պետք է մենք ընդունենք, եթե մենք մեր ստամոքսում զգում ենք ծանրություն, պետք է ընդունենք այնպիսի սննդամթերքներ, որոնց բաղադրության մեջ բջջանյութը շատ է առկա, եւ այդպես մեր ստամոքսը ավելի գրգռված վիճակից գնում է դեպի հարթ վիճակի, որով այնը ավելի հանգիստ է գործում, եւ այսպես, եթե լարվածություն ենք զգում մեր ստամոքսում, ավելի շատ պետք է օգտագործենք մրգեր, բանջարեղեն, բջջանյութով հարուստ այլ մթերքներ։ Այո։ Եվ բորբոքված ստամոքսին էլ օգնության է հասնում մեխակը, քրոնիկ բորբոքումների ժամանակ խորտ է տրվում մեխակի թուրմ օգտագործել, օրինակ մեկ բաժակ 200 այսպես միլիգրամանոց բաժակի մասին է խոսքը, ավելացնում ենք 20 կաթիլ մեխակի յուղ եւ այն օգտագործում ենք մեր ստամոքսի համար, եւ այն շատ դրական է, այն հրաշալի միջոց է օգնում է նվազեցնել այսպես գազերի գոյացումը ստամոքսում, որոնք էլ հաճախիկի հետ են գալիս ստամոքսում բորբոքվածության պատճառով։ Այո, իսկ 4-րդ եւ ամենավերջին բաղադրատոմսում, որ ուղարկել եւ առաջարկել է մեր տատիկը, այնը, որ կիտրոնը նույնպես շատ օգտակար է ստամոքսի համար, հատկապես ստամոքսում բարձր թթվայնության դեմ է օգտակար կիտրոնը, եթե բորբոքվածության դեպքում խորհուրդ է տրվում ամեն օր դատարկ ստամոքսին կիտրոնով հյութ խմել, սակայն սա այն բաղադրատոմսն է, որ անպայման պետք է խորհրդակցել բժիշկների հետ նոր օգտագործել կիտրոնը, քանի որ գիտենք, որ կիտրոնը ինչ-ինչ չափով քայքայիչ հատկություն ունի իր մեջ եւ կարող է ինչ-որ մեկին օգտակար լինել, իսկ ինչ որ մեկին ընդհակառակը վնաս։ Իսկ այժմ, սիրելի հեռուստադիտողներ, տեսնենք, թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը։ Սիրելի հեռուստադիտողներ, կամաց-կամաց մոտենում ենք մեր այսօրվա թողարկման ավարտին, բայց այնուամենայնիվ ներկայացնելու ենք հետաքրքիր փաստեր, ներկայացնում ենք մարդկային հոգեբանության 6 հետաքրքիր էֆեկտներ, որոնք իրոք առկա են եւ դրանք ունեն հետաքրքիր անվանումներ։ Եվ առաջինը սիրով կներկայացնեմ ես, դա Ռոմեո եւ Ջուլիետի էֆեկտն է, ինչու հենց դրա համար, որովհետեւ երկու մարդկանց միացման նկատմամբ հրապուրանքի մեծացում, հատկապես այն ժամանակ, երբ որ առաջանում է երկու կողմի այսպես ծնողների նրանց ցանկանալու բաժանել միմյանցից այս միջոցը, այդ ժամանակ էլ առաջանում է Ռոմեո եւ Ջուլիետի էֆեկտը։ Այո։ Երկրորդը, հարգելիներս, ականատեսի էֆեկտն է, ֆենոմենը կայանում է նրանում, որ երբ մարդ գտնվում է անելանելի իրավիճակում եւ նրան շրջապատում են բազմաթիվ մարդիկ,
եւ նա գտնում է, որ ոչ մեկ այդտեղից չի կարող իրեն օգնել։ Այսինքն, հարգելիներս, այնքան շատ մարդ կա ձեր կողքին, ձեր շրջապատում, սակայն դուք ամեն դեպքում ձեզ զգում եք միայնակ եւ խնդրի լուծումը համարում եք, որ կախված է միմիայն ձեզնից։ Այս էֆեկտը, հիշեցնում եմ, կոչվում է ականատեսի էֆեկտ։ Իսկ անհասանելիության էֆեկտն է կայանում է նրանում, որ սոցիալական հոգեբանության մեջ ֆենոմեն է, որի ուղղությունը կայանում է նրանում, որ ընտրողական մարդիկ իրենց սոցիալականության մեջ ավելի ցանկալի են, քան նրանք, ովքեր առավել հասանելի են։ Այս այլ հստակ էֆեկտ է։ Այո, չորրորդը, հարգելիները, Պիգմալիոնի էֆեկտն է։ Պիգմալիոնի էֆեկտ տերմինը վերցված է Ջորջ Բերնարդ Շոուի պիեսից։ 18%-ից պատահաբար ընտրված աշակերտների 20%-ին ուսուցիչները համարել են, որ դասական որակական առումով, ձեռքբերումների առումով անսովոր բարձր պոտենցիալով աշակերտներ, փոքր դասարանի այդ աշակերտների IQ-ն վերջիվերջո պարզվել է, որ իսկապես բավականին բարձր է, եւ այս էֆեկտը կոչվում է Պիգմալիոնի էֆեկտ, այսինքն, երբ ինչ-որ մեկին մենք շատ ենք գովում եւ նրան բարձր ենք դասում մնացածի համեմատ, ինստինկտյան այդ էֆեկտը գործում է եւ իսկապես արդյունքը տալիս է դրական։ Իսկ Զեգերյանիկի էֆեկտների էությունները կայանում են նրանով, որ մարդը ել ավելի է մտապահում այն գործողությունները, որոնք հիմնականում մնացել են անավարտ։ Դա բացատրվում է լարվածությամբ, որ առաջ է գալիս յուրաքանչյուր նոր գործի սկսելու ժամանակ, բայց չի ստանում լիեցքը թափում, եթե գործողությունը ավարտված չէ։ Այդտեղից էլ առաջանում է Զեգմարիոնի էֆեկտ։ 6-րդ եւ ամենավերջին էֆեկտը օրեոլի էֆեկտն է։ Էությունը կայանում է նրանում, որ եթե մարդ ինչ-որ իրադրությունում դրական տպավորություն է թողել, ապա ենթագիտակցաբար մնացած մարդիկ այն նրան շատ են վերագրում դրական որակներ, անգամ եթե վերջում պարզվում է, որ այդ դրական որակները նա չունի, միևնույնն է, անկախ իրենցից ենթագիտակցաբար այդ բոլոր դրական որակները գնում է դեպի այդ մարդը, սակայն կա հակառակը, եթե առաջին տպավորությունը լինում է բացասական, մնացած բոլոր բացասական մինուս որակները վերագրվում են այդ մարդուն, սակայն վերջում կարող է պարզվել, որ նա շատ դրական եւ հաճելի մարդ է, բայց ինչևիցե, եթե առաջին տպավորությունը բացասական է եղել, այդպես էլ շարունակվում է մարդկանց թվալ, որ նա բացասական մարդ է։ Հարգելիներս, այսօրվա համար թերևս նախապատրաստել էինք այսքան, հուսանք, որ այսօրվա ձեր օրը ինչ-ինչ չափով մենք դարձրեցինք հետաքրքիր, ուրախ եւ ցանկանում ենք, որ այսօրը հենց այսպես էլ շարունակվի։ Միշտ շուպտացեք եւ երջանիկ եղեք։ Իսկ ես մնում եմ ավելացնել, պարզապես նաև առողջ եղեք եւ այսքանը։ Շնորհակալություն ընտրության համար, ձեզ հետ էին Բաց Սենյակում Թաթուլը եւ Արփինեն, եւ իհարկե մեր ռեժիսորը, օպերատորները, որոնք աշխատում են։ Մնացեք բարյավ, կհանդիպենք երևի երբ որ հանդիպենք։ Այո, ցտեսություն։